Դուք դիտում եք Civilnet-ը եւ այսօր վագել խորհրդանորությունները։ Հունվարի 17-ին թուրքական դատարանը հրանդինքի սպանությունը ծրագրավորելու եւ կազմակերպելու մեղադրանքով ցմահ ազատազրկման է դատապարտել Յասին Հայալին։ Սպանությունը ուղղորդելու մեղադրանքով կասկածյալ Էրհան Թունջելի վերաբերյալ դատարանը պատիժ չի սահմանել եւ համապատասխան գործընթացից հետո ազատ է արձակել նրան։ Հրանդինքի ընտանիքի պաստաբանները պատրաստվում են ողոքարկել վճիռը։ Թուրքիա-Ադրբեջան միջխորհրդարանական բարեկամական խմբի համանախագահ Նեջդեթ Ունյուվարը հայտարարել է, որ Անկարան Բաքվից աջակցություն է պահանջում։ Խոսքը Ֆրանսիայի Սենատում հունվարի 23-ին քննարկության դրվող հայոց ցեղասպանության շղթումը քրեականացնող օրինագծի ընդունման դեմ պայքարի մասին է։ Բաքու կատարելիք այցի ընթացքում միջխորհրդարանական խմբի անդամները պահանջելու են ադրբեջանցիներից չմոռանալ, թե ինչպես են Աթաթուրքն ու Հեյդար Ալիևը ամրագրել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեկ ազգ երկու պետություն են։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբամայի վարչակազմի բարձրաստիճան մի պաշտոնյա խոսել է իրանական Կուդս զինվորական ուժերի հրամանատարի վերջերս Սիրիա կատարած այցի մասին։ Նա ասել է, որ Իրանը զենք է մատակարարում Սիրիային, օգնելով, որ Բաշար Ալ-Ասադը շարունակի իր ժողովրդի դեմ ուղղված արյունալի բռնությունները։ Ըստ պաշտոնյայի, հրամանատար Ղասեմ Սոլեյմենիի այցն ապացույցն է այն բանի, որ Իրանի եւ Սիրիայի միջև բարձր մակարդակի համագործակցություն կա։ Հոլանդական Վեյկանզեյում ընթացող շախմատային մրցաշարում գրոսմայստեր Լևոն Արոնյանը հաղթեց Գատա Կամսկուն։ Մրցաշարի 4-րդ տուրում Արոնյանին հաջողվեց առավելության հասնել մրցակցի նկատմամբ։ Սպիտակ խաղաքարերով խաղացող մեր հայրենակցին հաջողվեց գերազանցել Կամսկուն և դառնալ առաջատար։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ցանոթացեք civilnet.tv կայքում։